Բարև բոլորին, նորից անցկացնում ենք այսօր մեր վերջին օրը Ջիֆոնիում։ Շատ տխուր է, շատ հավես է, շատ հարազատ է դարձել էս տեղը։ Այն որ չեմ ուզում ետ գնամ, բայց դե պետք է։ Ես արդեն հավաքել եմ իմ ճամպրուկը, այն կողմում է, իմ վեշերը, մի քանի բան պետք է այստեղ հավաքեմ։ Ինձ որ այպես, հիմա գնում ենք երևի, ավելի ճիշտ ես հիմա վերև կբարձրանամ, մի քանի ինչ-որ բան կուտեմ, որ չմեռնեմ։ Հենց որ գնացինք։ Եմ եղել ամենսի հետ ստեղը, ամեն անգամ ստեղ նկարվում էի։ Այդպես։ Closing to the festival. Ուրեմն մենք այսօր նայում ենք լանչի համար, լանչի համար չէ, pre-breakfast-ի համար կրուասան, էսպրեսո կաթով, Նուտելլա և այդպես։ Ուրեմն Համար սենց ինչ-որ լանչի համար նոր սենց խխունջներով պաստա եմ ուտելու, իմ կարծիքով շատ համով է լինելու։ Ուրեմն նայեք ինչ համով This բան է։ tomato is Տեսեք ինչ համով։ Սենց ընտիր են նայում, ամեն ինչ նոր բաներ են տալիս փորձեմ։ Ես հիմա մտածում եմ, ես սենց թողեմ, թե ասենք երկու ձեռին հագցնեմ, չգիտեմ։ Այդպես։ Նենց լավ է ոստեղ, որ մենակ է դրա մասին եմ մտածում։ Այդպես։ Buon appetito! Thank you. Ho sempre denunciato situazioni di cui sono venuto a conoscenza anche oggi. Մենք ինչ համով բան է, ինքը fried fish է, մոռացել եմ հայերեն ոնց է, արդեն English եմ։ Ոնց որ այդպես։ No, like this. Ուրեմն մի քիչ մնացի տունը, այսինքն մի քիչ չէ, պետք է 2 ժամ առաջ դուրս եկածնեի, բայց ոչինչ։ Ուրեմն մնացի տունը, քուրիկիս, այսինքն host քուրիկ, իտալացի քուրիկիս հետ Ariana Grande լսեցինք, ինքն էլ էր Ariana Grande սիրում։ Ինչ որ հիմա գնում ենք արդեն մեր international ընկերներին տեսնելու։ Չենք նայում ակնոցին, որովհետև իմ ակնոցը կորել է։ Այո, այսօրվա outfit-ը այսպիսին է։ Մենք հիմա գնում ենք այնտեղ։ Ուզում եմ մի հատ բան առնեմ, մարկեր, որ երեխեքին տամ, ասեմ, ստորագրեք էլի, please։ Ինչ հավես։ Մահացու է այստեղ արևը։ Բայց ես կաղ եմ։ Գիտեք, առուներ կան, ստեղ էլ առուներ կան հատկում։ Բան, որ հանդիպեմ ընկերներս, արդեն կհանդիպենք։ Վերջապես գտա իմ ընկերներին, Էլիզաբեթն է, ինքը Սերբիայից, Yeah, you're a Ջինան է։ legend, man. Oh, It's going to be on YouTube. Oh, it's okay, it's Yes. okay. Եկել ենք ստեղ beautiful aesthetic How many նստենք։ views do we have? Երեխեք, հիմա գնում ենք OVS, որտեղ պետք է մի քանի բան առնեմ իմ քուրիկների համար, իմ համար, որտեղ ես էլ եմ մարդ։ Նենց որ գնացինք OVS, yay։ What is that? Մտածում եմ էս առնեմ, ինչ դուր է եկել, էս կառնեմ երևի։ Հենց aesthetic բան։ If I'm sitting next to Renee, I'm gonna crash out. Բերեք փորձենք մեր ստեղի տեսած շատ սիրուն բաները, հատկապես ներքևի համար։ Շատ սիրուն բաներ եմ տեսել, նենց որ գնացինք։ Նենց շատ լավն էին, բայց ինձ վրա մի քիչ մեծ էին։ Իմ վրա ոչ ամեն ինչ մեծ է։ Նենց որ մի հատ խնդրեցի այն փոքրերից բերի, դրանք այն փոքրը շատ փոքր է, դե լավ։ Չգիտեի, որ սենց տեղ կա, ոչ ես գիտեի, որ սենց տեղ է, բայց շատ սիրուն է։ Հետևը գետ է, ես նստած եմ այսպիսի տեղ։ Սպասենք մեր երեխեքին, որ գան ու տենց։ Սա կցույց տամ ընդհանուր ինչ գեղեցիկ տեսարան է։ Դժբախտաբար իմ Swedish ընկերուհին չի ուզում նկարվի, բայց ոնց որ ինքը Oh ստեղ է։ my god! Այո, բայց ինքը շատ սիրուն է, ինքը պրոստը չի ուզում նկարվի, ես ներվանանում եմ դրանից։ Հիմա եկել ենք իրանց հրապարակ։ Շատ սիրուն տեղ է։ Oh, my badge is wet. No, Isabel. What? No, I was not sad. I'm not sad. Գանք ստեղ պահպակ վերցնելու, հիմա մտածում եմ ինչ վերցնեմ։ Հիմա գնում ենք Ջիֆոնի, կոնկրետ այդ տեղը, որտեղ ամեն ինչ պետք է կատարվի։ Ու կհանդիպենք արդեն, երբ որ ես այնտեղ լինեմ։ Նայած նաև Ջովանան, մարդը ու Մարիան, Եկել են մեր ամբողջ գենգը ստեղ, հա։ Այո։ How are you supposed to sign yours? Pringles, Disney, ու տենց լիքը բաներ։ Անգամ նա որ այս նաուշնիկները վերցնում են։ Siamo riusciti a sbagliare. Buonasera a tutti. Վատ բանը էս Percepita certamente dalla mia voce e dalla voce anche Le emozioni che ha provato E spesso approfondiamo Vi dico assolutamente addio, ma arrivederci. Ուրեմն մենք վերջացրեցինք մեր Ջիֆոնին, մենք հանդիպեցինք Սուշիին։ Ու չեմ հավատում, որ վերջացավ Ջիֆոնին։ Չեմ ուզում վերջանալ։ Ինձ շատ դուր եկավ, ես երևի մյուս տարի էլ կգնացեմ, որ գա։ Նենց որ տենց։ Կհանդիպենք մյուս տարի։ Ես գնամ իրանց հետ ինչ-որ տեղեր, ուտելիքները օգնեմ, էլի մեր հին ժամանակներով ապրենք ու այդպես։ Ես, Ֆրենչին ու Բրազիլիանը գնում ենք ինչ-որ տեղ պիցցա ուտելու, որտեղ ես ուզում եմ պիցցա։ Այո, հիմա տնենք ինչ կարող ենք ուտենք։ But I will, I will. And then he was like, wait, so we have like 1 minute. Ժողովուրդ, հիմա վազում եմ, որտեղ ես չեմ կարող պիցցայով, ամեն ինչով, պիցցայով խառը գնենք, նստենք ավտոն, որտեղ չգիտեմ։ Bye. No, bye! Marco, facciamo un video tutti insieme! Bye! Bye. Marco, Don't worry, you won't have to miss me much because I'm going to come Mark, back here. Really? Stay. Ciao. Lemon cheese. Շատ հարազատ է գալիս։ Ու շատ հավես է։ Oh my God։ Գնում ենք մեր ավտոբուս, այդպես։ Խայք, ուրեմն արդեն նստել ենք, գնում ենք դեպի Հռոմ, ունենք 4 ժամ ճանապարհ, 4 ժամ ճանապարհ։ Նենց տխուր եմ, նենց ուրախ, տխուր, ամեն ինչ շատ հավես անցավ։ Ու տենց։ Կհանդիպենք արդեն Հայաստանում։ Bye։ Ամեն ինչ շատ ընտիր անցավ, ես չէի ուզում սա գնել, բայց պետք է։ Ու ինչ կարող եմ ասել։ Ես էլի կգամ, եթե հնարավոր լինի։ Շատ հավես ընտանիք էր, ուզում եմ ասեմ grazie to Ֆլավիայի բոլորին, իմ հոս ընտանիքին։ Հիմա գնանք արդեն Հռոմ, մենք ունենք 4 ժամ ճանապարհ, հենց որ գնացինք։ Մենք արդեն հասել ենք Հռոմ ու արդեն հասնում ենք նաև օդանավակայան։ Չեմ Ուրեմն մենք արդեն հասել ենք աերոպորտ, մեռած եմ, բայց լավ է։ Մենք բարեբախտաբար անցանք ամենահավես ու դժվար պահը, այդ passport control-ն էր։ Իսկ հիմա գնում ենք duty free։ Ջեքոբը դարձի, oh my god։ Մենք արդեն դուրս եկանք duty free-ից, հիմա քայլում ենք դեպի մեր gate ու այդպես, ու արդեն գնանք Հայաստան։ Ultima chiamata per il volo Wizz Air Malta 6167 Ինչ է կատարվում։ in partenza per Yerevan. Օրդրում ես գնացի քնելու, իսկ մենք կհանդիպենք, երբ որ, չգիտեմ, ինչ որ նորություններ ունենամ։ Ուրեմն արդեն իջնում ենք, շատ արագ շատ լավ էր։ Հեսա հասնում որ արդեն ձեր elettronici sono ancora in modalità aereo che quelle di grandi dimensioni sono We would like to remind you that smoking is only allowed in smoking areas, and we kindly ask you to keep your mobile phones in in-flight mode until Կանք ուրեմն ուղեբեռի ստացման հետ, ուրեմն ուղեբեռով է դա ընդհանրապես։ Հենա, երևի։ Oh my God. Oh my God. Ժողովուրդ, մի այլ ձև ներողություն եմ խնդրում, որովհետև այդ օրը մի այլ ձև մահացած էի, այն որ մի սուտկա չեմ քնել։ Նենց որ ուզում եի այսօր ասել, որ շատ հավես եկա, շատ նորմալ, շատ նենց լավ եկա, շատ հանգիստ եկանք տուն, Հայաստան, բայց որ ճիշտն ասեմ, չէի ուզում գայ ընդհանրապես, ուզում էի մնալ Իտալիայում, в общем, այս ճամփորդությունը գնահատում եմ 20-ից 20, 10-ից 10, ամեն ինչ կտայի, որ նորից այդ 10 օրը վերապրեի ու նույն օրերը ապրեի, շատ լավ անցավ, շատ լավ ընտանիք ունեի այնտեղ, host ընտանիք, host։ Ու լիքը ընկերներ ունեցա, ավելի շատ սոցիալիզացվեցի, ավելի շատ սենց խոսացի նոր մարդկանց, հանդիպեցի, նոր կապեր կապեցի, միջազգային ընկերներ ունեցա Սուիդենից, ամեն տեղից։ Ու ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այսօրվա մեր կարճ վլոգը նայելու համար, իսկ դուք բաժանորդագրվեք, լայքեք և տարածեք այս վիդեոն։ Իսկ մենք կհանդիպենք արդեն մյուս վիդեոներում, ճիշտ է, այս YouTube-ում շատ քիչ եմ լինում, բայց դուք նաև կարող եք հետևել իմ մյուս էջերին, Instagram-յան, Telegram-յան և այդքանը։ Շնորհակալություն, bye, կհանդիպենք։